Кристаллайн, Хамов Джур, Патмакан Ахпюриц. Դե գիտեք, ամբողջ աշխարհում կան խնդիրներ, մենք այսօր տեսնում ենք։ Աշխարհը այս փուլում կանգնած է ինքը տարբեր պետություններ վերաիմաստավորման, պետությունների ներսում դրսում հարաբերությունները։ Այսօր ակնհայտորեն անգամ պետությունների միջև հարաբերությունները ստեղ կանգնած են մի փուլում, որ հինը իրեն սպառել է, նորը չեն գտել։ Եվ պետությունների ներսում է դա երևում, եւ գերտերությունների մեջ հարաբերություններում են դա երևում հստակ։ Հենց դրա պատճառով են այս, կարելի ասել, երրորդ համաշխարհային այս պատերազմը, ինչպես նշեց վերջերս Հռոմի Պապը, այդ երրորդ համաշխարհայինը գնում է ընդամենը, նա փոքր կոնֆլիկտների պատերազմներ են, այսինքն այդ փոքր կոնֆլիկտներից են ձևավորում, այդ մտքի հետ նաև կարելի որոշակի առումով համաձայնվել, որ որովհետև տեղի ունեն պրոցեսներ, որոնք վերջի վերջով բերելու են ինչ-որ նոր մոդելի ստեղծման։ Թե ինչ ժամանակաշրջանում կստեղծվեն այդ մոդելները, պետությունների միջև, պետությունների ներսում, վերջի վերջում մենք այսօր հիմնական խաղացողների պետությունների ներսում տեսնում ենք, բոլորի մոտ կա այդ ճգնաժամը։ Այդ ճգնաժամը կա և Եվրոպայում, այդ ճգնաժամը կա ԱՄՆ-ում, նու Ռուսաստանում մի տեսակ այլ պետական մոդել է, այդ այսպես միապետական մոդել է, և դրա համար այդ ճգնաժամները այդքան էլ չեն ազդում, ավելի շատ այնտեղ ազդում են այլ գործընթացներ, և նույնը մենք տեսնում ենք այս ետսովետական հանրապետություններում, այդ թվում և Հայաստանում։ Հայաստանը դեռ իր զարգացման մոդելը ընդհանրապես որպես պետություն, որտեվ նայեք 30 տարի անկախությունից ի վեր հիմնական հայկական, այսպես ասած, գեր հարցը դրված էր Արցախը, եւ այդ Արցախի դրվածի պարագայում ընդհանրապես բաց էր թողնված թե Հայաստանը որպես պետություն ինչպիսի զարգացման մոդել պետք է ընտրի, ոնց պետք է զարգանա։ Եվ արդյունքում, եւ կարելի ասել, մենք կորցեցինք որոշակի առումով Արցախը, եւ պետությունեն ինչպես այդպեսին չկայացավ, այսինքն մենք կանգնեցինք կրկնակի կրախի առաջ բոլոր առումներով։ Հիմա այսպես հասարակությունը ինչքան էլ, իրեք, հասարակության մեջ այսպես ասած այս ճգնաժամը ինչքան էլ խորանում է, բոլորը հասկանում են, այսպես անհնար է շարունակել։ Վերջի վերջո, եթե անգամ մենք ուզում ենք Արցախից ինչ-որ բան փրկել, ուրեմն Հայաստանում պետք է ձևավորվի այդ մոդելը, այնպիսի մի մոդել, որը կապահովի զարգացում, որը կկանխի այս հասարակական արատավոր հարաբերությունները։ Որովհետև եթե այս ձևով շարունակվում, մենք այստեղ էլ պետություն չենք ունենալու, այստեղ ոչ միայն Արցախն է որպես սուբյեկտ կորելու։ Ուրեմն հենց այս քննարկման հիմնական այսպես նպատակն էլ դա է, փորձել, այսպես ասած, ձևավորել խնդիրը և դրա շուրջ որպիսի ձևավորեն քննարկումներ, հասարակության ինչ-որ խմբեր կարողանան քննարկել, կարողանան ոնց որ, ինչպես ճիշտ նշեց բանախոսը, ուրեմն ոնց որ 80-ականների վերջին 90-ականների կան չէ գաղափարների ինչ որ փորձում էր այդ սովետից անցումը անկախության այդ շրջանում ինչ որ գաղափարների բախումներ էին գնում, գաղափարներ էին ձևավորվում, հիմա որպիսի հիմա է սկսվի ինչ որ գաղափարական, այսպես ասած, բախումներ, գաղափարական նոր գաղափարների նետվեն հրապարակ, որպիսի վերջի վերջո ինչ-որ գործընթաց սկսվի, որովհետև նորից եմ ասում, հին մոդել չկա ինչպես այդպիսի, այս ձևով շարունակումը բերում է կործանման, դրա համար տարբեր խմբերով կնայի սա եթերով, պետք է փորձեն ձևավորելով այդ խնդիրը նոր ինչ-որ մոդելներ առաջադրեն, որը թույլ կտա դուրս գալ այս իրավիճակից։ Դրա ամենակարևորը հիմա բանը ցույց է տալիս, որ մենք չունենք իրավունք։